Մենք ինչպես եւ խոստացել նորից եթերում ենք Իմբյուրն երկրի ծիրանի կուսակցության նախագահ Սարգի Խոստանջանը, բարև ձեզ Տիկին Խոստանջան, շնորհակալ եմ որ համաձայնեցիք գալ այս զրույցին, մենք հիմնական երկու թեմա ունենք, բայց մինչ այդ ինձ հետաքրքիր ձեր գնահատականը որպես իրավաբան փաստաբանի Նիկոլ եւ Կապիտուլան բարերի հետ կապված, որ աշխատաժի առաջացում ազգային ժողովում ընդունվ այն աշխատանի, որ 3 ազգային ժողովի նախագահը ասաց, որ անվտանգության աշխատակիցները ներս մտնեն եւ կարգի հրավիրեն, խնդրեմ։ Նախ երկու բառերն էլ մեկը անվան հետ է կապված, անուն է, որով կոչում են մարդկանց, այսինքն մարդկանց են տալիս Նիկոլան անունը։ Իսկ երկրորդը դա արդեն բնորոշվում է տվյալ անձի գործողությունը, այսինքն այն վարքը գործողությունը, որը նա կատարել է, այդ կապիտուլան բառն է։ Երկուսն էլ իրականության հետ համապատասխան բառեր են, այսինքն ոչ զրպարտություն է, ոչ էլ վիրավորական բնույթի արտահայտություններ են։ Այսինքն հանրահայտ փաստ է, որ այսօր Նիկոլ անունով անձը ստորագրել է կապիտուլացիոն փաստաթուղթ։ Երկուսն էլ հանրահայտ փաստեր են, իրականությանը համապատասխանող, ոչ ապացուցման կարիք ունեն, այսինքն իրականություն են, դրանք իրականություն են եւ իհարկե ցավալի իրականություն են, բայց փաստեր եւ պատմության մեջ արդեն արձանագրված են։ Եվ այդ երկու բառերն էլ բացարձակ կապ ունեն վիրավորանքի հետ։ Հետևաբար, եթե այդ բառակապակցությունները, բառերը օգտագործվում են ինչ-որ մեկի կողմից, տվյալ պարագայում այնպիսի պաշտոնատար անձի կողմից, ինչպիսին է ազգային ժողովի պատգամավորը, քաղաքական ամբիոնից, դրանք այդ ձևակերպումները բացարձակ ոչ վիրավորանք են մեջները պարունակում, ոչ էլ զրպարտություն։ Դեռ ավելին, ցանկացած քաղաքական գործիչ իրավունք ունի այնպիսի հայտարարություններ անելու, որը կարող է նաև ցնցել հասարակությանը, եւ դա նախադեպային իրավունքով ամրագրված մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից նախադեպային իրավունք է արդեն, որ դու կարող ես քո արտահայտությունների մեջ այնպիսի ձևակերպումներ տաս, որոնք կարող են ցնցել հասարակությանը։ Հիմա եւ այստեղ սահմանափակում չկա, որ տվյալ անձին, երբ դու անդրադառնում ես, արդյոք նա ցնցվում է թե ոչ։ Այսինքն, եթե Նիկոլ եւ Կապիտուլանտ բառից ցնցվում են ոմանք, այդ թվում նաեւ այն անձը, ով ոչ իրավաչափ միջոց է ձեռնարկում, գործողություն է ձեռնարկում անձին, այսինքն տվյալ քաղաքական գործիչին հերացնելու դալիճից, նա եթե ցնցվում է, դա ուղղակի ապօրինություն է, ցնցվում ես, դու ցնցվի քո համար, քո սահմաններում, եւ դա չի կարող ունենալ որևիցե հետևանք այն անձի նկատմամբ, ով որ այդ արտահայտությունները արել է։ Հիմա եթե այդ բառերը ցնցեցին ինչ որ մեկին, այլ նվում նաև այդ բառերին այդ բառերում վերաբերում էին նաև տվյալ անձին, այսինքն այդ բառերի անունը կրողի Նիկոլին, այդ գործողությունը կատարողի Նիկոլին, այսինքն կապիտուլացիա ստորագրողին, եթե դրանք ցնցել են, հավանաբար նրան պետք է անվանել այն մականուններով, որը ինքը ունեցել է ազատազրկման ժամանակ։ Տարբեր մականուններ են պատտվում այդ սերնա ագրավից սկսած, շակալ բառից սկսած, կամ միգուցե ինքը ուզում է կոլիկ լինել։ Օրինակ ինքը անթատ ասում էր Սերժիկ, հիմա երևի ինքը ուզում է, որ երևի հավանաբար նման պատվեր է տվել։ Ինձ ասեք կոլիկ, միգուցե կոլիկ ասեն իրեն։ Կապիտուլանտը դուրը չի գալիս, միգուցե ուզում է ասեն գործակալ, հավանաբար այդ բառերը պետք է օգտագործեն։ Այսինքն ընդդիմություն թող փորձի, հա, այդ բառերը օգտագործել։ Իհարկե փորձեն, որ կամ մականունները շակալ, սերմագրավ, չգիտեմ, որ բառերն է իրեն հաճելի, որից ինքը չի ցնցվելու, փորձեն, որը արդեն
կհաստատվի, միգուցե այդ բարերով ինքը ուզում է իր անունը փոխել, միգուցե այդպես է, այսինքն այն, որ ինքը այդ անունի հետ չի համակերպվում, դա հասկանալի է, որովհետև անունը, որը տրվել է ազգային ժողովի ամբիոնից, փաստացի զայրույթ է առաջացրել իր դիմակցի կողմից, զա այնպիսի զայրույթ, որի հետևանքը եղել է արտաբերող անձին նախանելու դահլիճից եւ նաեւ իհարկե չէր կարելի, դա օրենքի կոպիտ խախտում է եւ հասկանում ենք, որ զայրույթ է առաջացրել։ Հիմա զայրույթ առաջացրել, քանի որ ծնողներ չունի, որ նոր անվանում իրեն տան, անունը ինքը չի ցանկացել երևի գնա քաղաքացիական կացության ակտերի բաժնում նաև իր անունը փոխի, որովհետև մենք տեսնում ենք այսօր իրեն այդ անունով են դիմում, եթե չի փոխել, հավանաբար աշխատանքային ինչ-որ տարբերակ է պետք մշակել, առաջարկել, դնել շրջանառության մեջ եւ այդ առաջարկի ներքո արդեն հաստատել այս մարդու անունը, որովհետև մարդակերպի անունը, այսպես ասենք։ Շատ լավ, մենք մի քանի օր առաջ միացին նախաձեռնել էինք ակցիայի պաշտպանությունը 7 քաղաքանտարկյալների, Սյունիքի համայնքապետերի, շնորհակալություն նորից բոլոր նրանց, ովքեր արձագանքեցին, հա, մեր կոչին, քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, մտավորականներ այստեղ են, եւ եթե իմի բերենք Տիկին Խոստան ջան, ինչ է պատրաստում, ինչ հաջորդին ինչպիսի քայլեր։ Մենք բոլորս, երբ հարց ու պատասխան էինք, հա, հիմքում դրված էր այս տղաների ձերբակալությունը, հուշում եւ ազդարարում է, որ Սյունիքը պատրաստում է Նիկոլ Փաշինյանը հանձնել Սյունիքը։ Այդ ուղղությամբ մենք հավաքեցինք այն կարծիքները, մտահոգ կարծիքները եւ ինչ որ չափով նաեւ անկախ կարծիքները, որը շատ կարեւոր է։ Շատ եմ ցավում, որ մեր լսարանը այնպես մեծ համաընդգրկված լսարան չէր բոլոր վայրերից, որովհետև Հայաստանը միայն Երևանում բնակվող մեր հայրենակիցները չեն, 25% Ռուսաստանի Դաշնությունից են, մեր հայրենակիցներն են 10% ԱՄՆ-ից, էլի մեր հայրենակիցները, այնպես որ մեզ հետևում են նաև տարբեր, մեզ հետևում են, բայց մենք դեռ իրենց խոսքը նաև ունենք կարիք, այո, նաև հավաքելու եւ գուկագրելու։ Հիմա այս օրվա մեր այդ հաղորդումից, ակցիայից հետո մենք կարիք ունենք գույքագրման, թե մենք ինչ ունենք։ Մենք գիտենք, որ այսօր մեր հայրենիքը վտանգված է եւ հայրենիքի համար անհրաժեշտ է ռազմաքաղաքական առաջնորդություն։ Եվ այդ ռազմաքաղաքական առաջնորդությունը պետք է ձևավորվի։ Սա մենք գիտենք։ Հիմա գուկագրում ենք, թե այդ առաջնորդության համար մենք ինչ ունենք։ Կարող եմ ասել, այս գումն է մեր այդ ամենի ամփոփման։ Համենդեպս ում որ մենք, այսպես ասած, ասեցինք քննի մասին, բոլորը արձագանքեցին, առանց պատրաստակամության, եւ շատ լավ է, որ անկախ մարդիկ են արձագանքել։ Եվ հասարակական գործիչներ եւ այո, այդտեղից մենք կարող ենք նաեւ այդ առաջնորդության կայծը կարծում եմ արդեն, այսպես ասենք, սկսենք կայծը տալ։ Կայծերից է ամեն ինչ սկսելու։ Ինչպես ես շատ եմ անդրադառնում, շատ մաչելի ձևով Ռաֆին գրել է կայծերը, եւ կայծերի հիմնական բանալին ի՞նչն էր, որ մեր երիտասարդ սերունդը կգնա, կսովորի եւ կվերադառնա հայրենիք։ Ասենք, որ այս 30 տարիները մեր համար հենց նաև դրան էին ուղված, թե պետ մեր սերունդը դուրս եկավ Հայաստանից ոչ իր կամքով, պարտադրված, արտագաղթեցին, գաղտի ճանապարհը բռնելով, բայց այդ սերունդը կա, մենք ամբողջ աշխարհով ունենք նաև այդ հնարավորությունները եւ այդ լիցքը ունենք, եւ այս ձևի կայծը տալով պետք է գնանք առաջ։ Շարժումը, կարծում եմ, բոլորը նշեցին, որ անհրաժեշտ է։ Ճիշտ է, մի փոքր նաև վերլուծելու, գույքագրելու խնդիր առաջացել, բայց այնուամենայնիվ, որ պետք է շարժումը
կյանքի կոչվի, դա միան նշանակ է։ Եթե այս պահին կերխնդիր այս մարդկանց ազատ արձակելն է, հակառակ դեպքում մենք կարող ենք նորից պնդել եւ համոզմունք հայտնել, որ իշխանությունը ունի այս պահին ավելի մի չարաբաստիկ մեկ այլ ծրագիր, այն է հանձնել Սյունիքը եւ այն երիտասարդները, այն պաշտոնյաները, այն հրամանատարները, այն ազատամարտիկները, որտեղ այդ ամեն ինչը հենց առաջում իր հետ է դարձել։ Տեսեք, իրենք այս մարտիկ, այս 4 անձնավորությունները հստակ իշխանություն էին ներկայացնում Սյունիքում։ Տեղական ինքնակառավարման մարմնի ընտրված ղեկավար անդամներն են։ Այս ղեկավար անդամները, որ ովքեր որ իշխանություն էին ներկայացնում, ունեն նաև կազմակերպչական համդություններ, որը շատ կարևոր է դիմադրություն ցույց տալու համար, բացի դիմադրությունից նաև ազատագրման, ազգային ազատագրական պայքարում, նաև դա է շատ կարևոր, քո կազմակերպչական համդությունները արդյոք բավարարում են թե ոչ։ Այս մարդիկ քնությունը իրենց հանձնել էին 44 օրյա պատերազմի մասնակցելով, բացի այդ 44 օրյա պատերազմից հետո նաև իրենց դիմադրությունը ցույց տալով արդեն այս նոր տեղերում եւ այդ տեղերում այդ բարձունքները արդեն տալուն դիմադրությունը հանգեցրեց նրան, որ Նիկոլը օգտվեց, հիմա ես չգիտեմ, ինչ ասեմ, Կոլիկը օգտվեց այդ։ Եկեք այսօր վարենք դնենք շրջանառության մեջ Կոլիկ երևի բառը։ Կոլիկը օգտվեց այդ պահից եւ միանգամից այդ պահը օգտագործեց, որ իբրև թե ինքը արդեն ունի վստահություն եւ այլն եւ այլն, եւ անմիջապես այս մարդկանց ազատազրկեց։ Ես երբ Սյունիքում էի, երբ հարցուփորձ էի անում, շատ խորը պատասխան տրամադրեցին ինձ։ Ասացին, որ այս երկու ամսով այս կալանավորման որոշումը նշանակում է այս երկու ամսվա ընթացքում Կոլիկը գործ ունի անելու։ Եվ այդ ժամկետն է նույնպես պատահական չէ։ Մենք սպասում ենք, որ այդ երկու ամսվա ընթացքում լինելու են իրադարձություններ, որոնք ի նպաստ չեն Սյունիքին, եւ այդ իրադարձությունների հեղինակը, նաեւ կատարող հեղինակը Կոլիկն է։ Եւ հետեւաբար պետք է Երևանը ավատագրել Կոլիկից։ Այսինքն, այս պահանջը, այս հասկացությունը Սյունեցիների մոտ գոյություն ուներ, որ այդ ժամկետը, որով նրանց կալանավորել են, դա պատահական չէ։ Ժամկետը արդեն ահագին ժամանակ աշխատում է այո Սյունիքի հանձնման, այդ ժամկետը արդեն բավականին մեծ ընթացքի մեջ է, եւ հետեւաբար մենք այսպես նստելով, ոչինչ չանելով, դիմադրություն, բացի դիմադրությունից, հստակ հարցակողական գործողություններ, եթե դու չես իրականացնում, այսինքն քեզ ընդհակառակը զրկում են ձայնի իրավունքից, խոսելու իրավունքից, դա նշանակում է, որ չկա ոչ մի դիմադրություն, եւ դա Օլիկը իր տերերին նաեւ ցույց է տալիս, որ տեսեք, ես ձայնի իրավունքից եմ կտրում, կան մարդիկ, ովքեր այստեղ խոսում են եւ այլն, ես ունեմ պաշտոնական ընդդիմություն, որի հետ այսպես եմ վերաբերվում, իմ վերաբերմունքը ես կարողանում եմ թելադրել։ Ես ունեմ ընդդիմախոսներ, ում մեքենան կարող եմ ես վառել, հրկիզել, պայթեցնել։ Ես ունեմ ընդդիմախոսներ, ում նկատմամբ կարող եմ քրեական, վարչական եւ քաղաքացիական, նաեւ քաղաքացիական թայթերով հետապնդել։ Սա ինքը նաեւ իր տերերին հասկացնում է, որ ինձ պահեք, ինձ հովանավորեք, ինձ ֆինանսավորեք, իշխանության պահեք։ Այո, ես մինչև վերջ պատրաստ եմ ինձ ծառայությունները մատուցել։ Սա է տեղի ունենի։ Եվ հետևաբար դրա պետք է հակադարձվի նույնատիպի գործողություններով, այսինքն գործողություն, նրանք պետք է վախենան, իրենք չեն վախենում։ Ոչինչից չեմ վախենում, այլևս իրենք տեսնում են, որ չկա դիմադրություն, այս տղաներին կարող են տանել ազատազրկել, չկա դիմադրություն, Ստեփանակերտը կարող են ջրազրկել, չկա դիմադրություն, խոսք չկա այդ մասին, կարող են ընդդիմախոսներին փորձել վախեցնել,
չկա դիմադրություն եւ այդ այդպես պատճառով է արդեն տեղի են ունենում այն իրադարձությունները, որը հանգեցնում են մեր պետականության կորիստին եւ ամեն օր մենք տեսնում ենք մեր հայրենիքի մի մասի օտարում մեզանից։ Շատ լավ, եւ կարծեմ 3 ոստիկանություն էին ձեզ հրավիրել, հայտնի օր մեկ շաբաթ առաջ վայցրել էին ձեր ամուսնու պատկանող սեփական ավտոմեքենան, խնդրեմ այդ գործի հետ կապված ինչ մանրամասներ կարող եք ասել։ Պարզվեց, որ հարուցվել է։ Դա բնորոշիցիկ ասեցիք, որ տեղի ունեցել ահաբեկչություն։ Այո։ Ոչ ահաբեկչության դեպքի արդիվ է հարուցվել քրական գործը։ Քրական գործը հարուցել են սեփականություն հանդիսացող գույքի այդ դիտավորյալ ոչնչացնելու այդ հոդվածով է հարուցված, հրկիզման, պայթեցման, եղանակով։ Իհարկե ես առարկեցի, որպես ՎԿ եմ հարցակնվել 3 երեկոյան, ամուսնուս ճանաչել եմ որպես տուժող, նաև մեկ այլ մեքենա է տուժել, այսինքն այդ մարդկանց մեր հարևանների նույնպես պետք է ճանաչեն տուժող, բայց նաև ինձ պետք է ճանաչեն տուժող, որովհետև դա մեր ընտանիքի մեքենան է, համատեղ մեր սեփականությունն է, դա էլ պետք է պնդեմ, եւ իհարկե պետք է պնդեմ, որպեսզի տեղի ունենա նաեւ քնություն հենց ահաբեկչական գործողության այդ դեպքի կապակցությամբ, որովհետեւ սա ուղղակի ալկերտ չի կարելի սա բնորոշել, քան ահաբեկչություն։ Այս պահանջները ներկայացնելու եմ շատ տարօրինակ է, որ այսքան ուշ է հարուցվել քրական գործը, տարօրինակ է, որ միայն 3 ենք մենք, այսինքն ամուսինս ճանաչվել որպես դուժող, բայց այն ամենայնիվ իրենց հավանաբար այլևս տեղ չունեին փախչելու, այն ամենայնիվ պետք է հարուցվեր քրական գործ, ինչ որ քնություն պետք է կատարվի։ Տեսնենք ում են որպես մեղադրյալներ գրավելու եւ ինչ են անելու այս ուղությամբ։ Սա անդացակարգեր են, որը մենք սպառենք, իհարկե բոլոր գործողությունները անելու ենք, չենք հետ կանգնելու, չենք վախենում, հասկանում ենք ովքեր են մեր թշնամիները, մեր պապերն են թշնամիների թուրքերի դեմ պայքարել, հետեւաբար մենք կարծում էինք, ես եւ դուք մեր սերունդը, որ մենք մեր երեխաներին թողնելու ենք ապահով հայրենիք, կայուն պետություն, բայց պարզվեց, որ ոչ, մեր հայրենիքը ապահով չէ, մենք կայուն պետություն այլևս չունենք, եւ բացի այդ բացի այն, որ մենք պետք է նախ ապրենք այս ժամանակահատվածը, դեռ մեր երեխաներին թողեցինք ծանր ժամանակություն։ Այսինքն հայրենիքի ազատագրումը մենք մեր երեխաներին ժառանգեցինք հայրենիքի նորից ազատագրման մեծ պայքար, դժվարին պայքար, ցավոտ պայքար։ Շնորհակալություն, մենք այս թեմաներին նորից կանդրադառնանք ապակայում, ինչպես դուք ասեցիք, այսպես ասեմ, չի բացառում, որ առաջիկայում շարժում ձևավորվի։ Իհարկե, պարտավոր ենք, Անժելա ջան։ Տեսեք, մենք այս հանգրվանին եկանք եւ պարզվեց, որ ոչ միայն մենք ժամանակին բռնապետությունում էինք ապրում, մի քանի տարի առաջ, մենք խոսում ենք, չէ՞, այդ խնդիրների մասին, որ չկա ժողովրդավարական ինստիտուտներ եւ այլն։ Պարզվում է, ոչ միայն մենք ունեինք վատ խայտառակ իշխանություն, այլ մենք ունեինք նաեւ խայտառակ այդ ժողովրդավարության քողի տակ պատսպարված այլանդակ հասարակության այլանդակ ներկայացուցիչներ, ովքեր ներումս նրանց, ովքեր ներում են այսօր, մենք ունեինք մարտի 1-ին 10 զոհեր, դրա համար մենք ցավում ենք, մենք ունեինք մարտի 1-ից հետո քաղաքական հայալացաներ, դրա համար մենք բարձրաձայնում ենք, ես, դուք, ձեր ակումբում ամեն օր այդ մասին խոսում ենք, ասում են, որ շատ են բարձրաձայնել, այդ մասին խոսում ենք, բայց բարձրանում են, հիմա ունենք մենք հազարավոր հազարավոր սպանվածներ, զոհեր, 9000 ունենք քաղաքական հայացքների համար բանտախցում մարդիկ, ունենք այս պահին քաղաքական հետապնդվողներ եւ ունենք քարլը, բայց կա գերխնդիր հայրենիքը հանձնելու, այսինքն այդ քաղաքական այս անձանց եւ Սյունիքը հանձնելու մեջ, ասում են հայրենիքը հանձնելու, մարդիկ պատժվում են հայրենասիրության կամ հայրենիքը պահելու համար, իշխանություն տվել ենք այն
մարդկանց ձեռք, ովքեր տանջում են հայրենիքը պահող մարդկանց։ Դե հասկանալի է, այսինքն եկե համեմատելու եզր չկա նախկինների ժամանակվա, չգիտեմ ինչ մարդկանց չէին պատժում հայրենիքը այն անձած, ով թշնամու առաջ կանգնած հայրենիքը պաշտպանել։ Հիմա որ հետ վերադառնանք այն բարակապակցությանը, որ օգտագործվեց, հրապարակվեց, որ իբրև թե, չգիտեմ քանի տարի առաջ զինվոր է եղել, ով սոված է եղել։ Բայց փաստորեն այդ սոված կներեք, բայց սոված չեն եղել, որովհետև այնուամենայնիվ ես համաձայն չեմ, որ սնունդը եղել է բարձրակարգ, այնուամենայնիվ հիմա էլ այդպես չէ, բայց դա չի նշանակում, որ մենք չենք ունեցել մարդունակ բանակ։ Մենք ունեցել ենք մարդունակ բանակ, ով լիարժեք 2016 թվականին ստիպել է, որ Ալիևը գնա խնդրի 16 թվականին իր արչև դրված խնդիրը, այսինքն քնությունը այդ համակարգում, միակ օղակը, որը լիարժեք իր քնությունը հանձնել է։ Այսինքն մենք համար եկան ոչ բանակը ոչնչացնելու, դրա համար եկան այս ծրագրով, ոչ միայն բանակը ոչնչացնելու, ազգը պառակտելու, ամեն ինչ անելու, որպեսզի հնարավոր լինի նաև ցեղասպաններ հետո հանձնել։ Այսինքն այն հայտարարությունը, որը ասված, որ եղել է նման խոսակցություն, ինչպես պետք է զորքը դուրս բերվի Արցախից, այսինքն որ լինեն զոհեր, սա արդեն մտածված ծրագիր է, եկ մյուս փուլին են անցել։ Այն ծրագիրը, որը նախատեսված է եղել 2016-ին, նրանք չեն կարողացել իրականացնել, արդեն այս 2020 թվականին 4 տարի անց մշակվել է մեկ այլ ծրագիր, որի միջոցով պաստորեն, այո, իրականացրել են։ Շնորհակալություն Իմբյուրներ Երկիր Ծիրանի կուսակցության նախագահ Սարուի Խոստանջանը։ Շնորհակալություն, որ այսօր հետևում էիք մեզ։